Aa, biraz. Alik. Mahmut Ali Kurum. Շնորհակալ եմ սիրելի հայրենակիցներ եւ ուրախ եմ ձեզ տեսնելու համար, շնորհակալ եմ, որ եկել եք այսօր եւ համաձայնեք, չափազանցություն չի լինի, եթե ասեմ, որ սա իմ պաշտոնական եւ աշխատանքային այցերի ամենասիրած մասն է, երբ որ առիթ եմ ունենում հանդիպելու սիրելի հարազատ միջավայրում սիրելի եւ հարազատ մարդկանց հետ։ Այնպես որ ուզում եմ միանգամից ասել, որ իսկապես մեր երկրում տեղի ունեցած փոփոխությունների առանցքային եւ կարեւորագույն իմաստը այն մթնոլորտն է, այն սերն է, որ կա, այսպես ասած, որ կա մեր միջև։ Ես ուզում եմ ասել կառավարություն եւ ժողովուրդ, բայց զգացի, որ ճիշտ ձևակերպում չի, ուղղակի մեր միջև, որովհետև մենք ուղղակի մենք ենք, մենք կառավարություն ոչ կառավարություն չենք, մենք ուղղակի մենք ենք, մենք ուղղակի հայ ժողովուրդն ենք, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիները, այնպես որ սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Այսօր իսկապես շատ կարևոր է արձանագրել, թե ինչ հանգրվանի վրա է գտնվում Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը իրոք ժողովրդական եւ ժողովրդավարական պետություն է, որտեղ իշխանությունը իսկապես պատկանում է ժողովրդին։ Եվ ինձ համար այսօր մեծ պատիվ է լինել այս կարգավիճակում, Հայաստանի Հանրապետության վարչապետի կարգավիճակում, ոչ թե այն պատճառով, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ, այլ բացառապես այն զգացման պատճառով, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ, բացառապես Հայաստանի Հանրապետության ժողովրդի ցանկության ընտրության բերումով։ Սա ամենակարևորն է, եւ գիտեք, երկար ժամանակ մենք անընդհատ քննարկել ենք, թե իշխանության լեգիտիմությունը ինչքան կարևոր է եւ միջազգային հարաբերություններում եւ ներքին հարաբերություններում, եւ երկար ժամանակ, երբ ես դա
հայտարել եմ որպես ընդդիմադիր, որպես լրագրող, ես հիմա այդ պնդման իրական լինելը զգում եմ իմ ամենօրյա շփումներում, իմ աշխատանքում, մեր միջազգային հարաբերություններում, եւ իսկապես ես որևէ կասկած չունեմ, որ այն իրադարձությունները, այն հեղափոխությունը, որը տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում, մեզ բերելու է իրական եւ ռեալ տնտեսական, քաղաքական հաղթանակների։ Արդեն իսկ ամենակարևոր հաղթանակը տեղի է ունեցել, դա ժողովրդի իշխանության հաստատումն է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ հիմա մանավանդ ես չգիտեմ, հետևել եք վերջին մեր քննարկումներին ազգային ժողովում, թե չէ, այն տնտեսական ցուցանիշները, որ սկսում են արդեն երևալ, այն գնահատականները եւ կանխատեսումները, որ մեր տնտեսական զարգացման վերաբերյալ սկսում են անել միջազգային վարկանիշային կազմակերպությունները, մեզ վստահություն է տալիս, որ մենք ինչպես իրար հետ հաջողեցինք քաղաքական հեղափոխության գործընթացում, մենք իրար հետ հաջողելու ենք նաեւ տնտեսական հեղափոխության գործընթացում, եւ այդ հեղափոխությունը արդեն իսկ սկսել է։ Բայց ես ուզում եմ ասել, որ այս ամեն ինչի ամենակարևոր հիմքը, եթե թույլ կտաք ինձ ասել, աչքերի եւ հայացքների հեղափոխությունն է։ Այն հեղափոխությունը, որ տեղի է ունեցել մեր հայացքներում, այնպես ինչպես մենք հիմա այս պահին իրար նայում ենք, իրար աչքերի մեջ ենք նայում եւ ինչ ենք կարդում մենք իրար աչքերի մեջ։ Մենք կարդում ենք փոխադարձ վստահություն, փոխադարձ սեր, փոխադարձ հարգանք եւ իհարկե պատրաստակամություն լինել իրար հետ, լինել կողքի եւ իրար հետ մեր ուսերին տանել մեր հայրենիքի ապագայի համար մեր ուսերին դրված պատասխանատվությունը։ Հաջորդը, գիտեմ, որ բնականաբար այսօրվա թիվ 1 հետաքրքրությունը մեր հանդիպումն է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, եւ ես կարող եմ ընդհանուր առմամբ ասել հետեւյալը, որ ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ դրական եմ գնահատում մեր այսօրվա հանդիպումը, եւ գիտեք, չեմ կարող ասել, որ բանակցային գործընթացում տեղի է ունեցել ճեղքում, տեղի է ունեցել հեղափոխություն, տեղի է ունեցել ինչ որ մի այսպես դարակազմիկ շրջադարձ կամ իրադարձություն, բայց շատ կարևոր է, որ սկսվել է մի process, որը մեզ հնարավորություն է տալիս խոսել մեր օրակարգերի, մեր պատկերացումների, մեր խնդիրների մասին, եւ խոսել այն գործընթացի մասին, ինչի մասին ես առիթ ունեցա հայտարել Ստեփանակերտում եւ հետագայում նաեւ մեր իմ ունեցած ասուլիսի ընթացքում։ Ես այսօրվա հանդիպումը գնահատում եմ դրական, ու շատ ես չգիտեմ, հույս ունեմ նախագահ Ալիևն էլ հանդիպումը կգնահատի դրական, եւ ուզում եմ մի այսպիսի կարևոր նրբության անդրադառնալ։ Երբ ես ասում եմ հանդիպումը գնահատում եմ դրական, դա չի նշանակում այս հանդիպման կամ խոսակցության ընթացքում ինչ որ մեկի հաղթանակ եւ ինչ որ մեկի պարտություն։ Սա շատ կարևոր է ընդգծել։ Ընդհանրապես միչև հիմա երևի թե շատ ընդունված է եղել այդպիսի տրամաբանության մոտենալ խոսակցություններին, հա, եւ անընդհատ փորձել գալ այն եզրակացության, թե լավ, երկու հոգի հանդիպեցին, ով հաղթեց, ով պարտվեց։ Ես կարծում եմ, որ ամենակարևոր փոփոխությունը, որ մենք պիտի արձանագրենք, օրինակ ընդ որում այդպես եղել է եւ Դուշանբեի մեր հանդիպման ընթացքում, եւ Սանկտ Պետերբուրգի մեր քննարկման ընթացքում, եւ Դավոսի մեր քննարկման ընթացքում, եւ այսօր, եւ ես ուղղակի նոր մտածեցի, որ դա ինչ որ նոր բան չէ։ Եվ այս խոսակցության կարևոր առանձնահատկությունը այն է, որ խնդիր չի դրվում դուրս գալ եւ հայտարել, որ այ ես հաղթեցի, դիմացինը պարտվեց։ Սկսվել է խոսակցություն։ Եվ այդ խոսակցության մեջ բնականաբար կողմերի յուրաքանչյուրը ունի իր պատկերացումները։
Բնականաբար այս կոնֆլիկտը ունի շատ խորը արմատներ եւ առաջին հերթին կարծում եմ ամենակարևոր արձանագրումը պիտի լինի այն, որ մենք հասկանում ենք, որ պարս իրավիճակի հետ գործ չունենք։ Սա շատ լուրջ խնդիր է, սա շատ խորը պրոբլեմ է, եւ առաջին արձանագրումը, որ մենք դա անենք եւ փոխադարձաբար արձանագրենք, սա ես սա համարում եմ կարևոր, եւ կարևոր եմ համարում, որ լինի մտնոլորտ, որտեղ մենք կարողանանք ի վերջո բարձրաձայնել իրար համար, թե ինչ ենք մտածում, ինչ ենք մտածում, կարող ենք արդյոք խոսել, կարող ենք արդյոք արձանագրել, որ խոսելու մեջ ոչ մի վնասակար բան չկա, կարող ենք խոսել այնպես, որի հիմքում չլինի իրար վնասելու կանխավարկածը, կարող ենք արդյոք ամրապնդել, կարող ենք արդյոք ջանքեր գործադրել, որ հայ-ադրբեջանական սահմանին եւ շփման գծում լինի կայուն իրավիճակ, կարող ենք արդյոք սկսել խոսակցություն, որ օրինակ հայ-ադրբեջանական սահմանին գտնվող գյուղերը, շփման գծում գտնվող գյուղերը փորձենք այնպես անել, որ այդ մարդիկ ապրեն բնականոն կյանքով, կարողանան զբաղվել գյուղատնտեսական աշխատանքով առանց մտավախության, թե հիմա դիմացի դիպուկահարները կամ չգիտեմ իրենց կոչնչացնեն, կարող ենք արդյոք մտածել, թե ինչ հումանիտար ասպեկտներ կան, որոնք կարող ենք մենք հիմա քննարկել, օրինակ կա երկու կողմերում, կան երկու կողմերի քաղաքացիներ, շատ լավ, եթե մենք հիմա ի վիճակի չենք փոխանակման որոշակի գործընթացներ հարուցել, կարող ենք արդյոք մենք մտածել, որ փորձենք ընտանիքների համար տեսակցություններ կազմակերպենք, որ մարդիկ գան իրենց անկախ նրանից, ով ինչի մեջ է մեղադրվում, ինչքանով է արդար մեղադրվում, ինչքանով է անարդար մեղադրվում, անկախ ամեն ինչից, որ այդ մարդիկ իրենց ընտանիքների անդամների հետ շփվելու հնարավորություն ունենան, ուզենան օգտվել իրենք այդ հնարավորությունից, դա ուրիշ հարց է, չեն ուզենա, եւ կարող ենք արդյոք մենք հանձնարարել մեր արտաքին գործերի նախարարներին, որպեսզի նրանք շարունակեն այս խոսակցությունը հասկանալու համար խնդրի խորությունը, ոչ թե հասկանալու համար, դա չի նշանակում, որ միջև հիմա չենք հասկացել, բայց նաեւ փորձել, պարզա, որ ամեն մեկս ունենք մեր դիրքորոշումները, ամեն մեկս խորապես համոզված ենք մեր դիրքորոշումներին, բայց կարող ենք սկսել ոչ միայն խոսել ամեն մեկս մեր դիրքորոշման մասին, այլ փորձել խոսել նաև դիմացինի դիրքորոշման մասին, ինչն է, որ դիմացինի դիրքորոշման մեջ տրամաբանական է մեր կարծիքով եւ իրենց կարծիքով, եւ ինչն է, որ դիմացինի դիրքորոշման մեջ տրամաբանական չի իրենց կարծիքով, եւ այլն, եւ այսպես շարունակ, եւ ահա այս իմաստով եմ ես դրական համարում այս հանդիպումը, եւ ես անկեղծ ասած դեռ չգիտեմ, թե ինչպիսի գնահատական ունի նախագահ Ալիևը տեղի մեր ունեցած խոսակցության մասին, հույս ունեմ, որ մեր գնահատականները առնվազն տեսանելիորեն եւ շոշափելիորեն իրարից չեն տարբերվի։ Շնորհակալ եմ կրկին, սիրելի հայրենակիցներ, եւ բնականաբար ցանկացած, գիտեք, ամենտեղ, երբ որ ես այցելում եմ, բնականաբար այդ բանակցը կապ չունի թեմայի վերաբերյալ, ինձ միշտ ջերմացնում եւ ուժ է տալիս այն հանգամանքը, որ ես գիտեմ այդ որտեղ որ բանակցություններ են, այս շրջապատում են, դիմացի շենքում, գուցե այն հետևի շենքում, գուցե ընդհանրապես այս միջավայրում բազմաթիվ հայրենակիցներ կան, եւ գիտեք, շատ հետաքրքիր էր, երբ որ Ավստրիայի վարչապետի հետ հանդիպմանը ոտքով գնացին, քայլելով գնացին, ժամանակ հանդիպում էին հայեր, ովքեր մոտ հանդիպել են գալիս, հա, ովքեր հանդիպում էին, եւ շատ հետաքրքիր էր նաեւ հանդիպել ավստրացիների, ովքեր նույնպես ճանաչում էին, եւ օրինակ մի աղջիկ հայերեն խոսելով մոտեցավ ինձ, բայց ես տեսնում եմ, որ
Ավստրիացի? Չէ, չէ։ Ավստրիացի։ Չէ, չէ։ Ես ուրիշ աղջկա մասին եմ խոսում, դե արտաքինից տեսնում եմ, որ ինքը հայ չի, բայց ինքը խոսում է մաքուր հայերեն։ Եվ չդիմաց ասի, բայց որտեղից եք դուք հայ եք, ասեց չէ, ես ավստրիացի եմ, Վիեննայից եմ, եւ խոսում էր մաքուր հայերեն, ասի բա ոնց գիտեք հայերեն, ասեց որ Երևանում եմ սովորել։ Եվ շատ եւ դրա մասին ես պատմեցի Ավստրիայի վարչապետին եւ ասացի սա օրինակն է, որ մենք կարող ենք նաեւ կրթության ասպարեզում իրար հետ համագործակցել եւ ավստրացի ուսանողներ կան Հայաստան, հայաստանցի ուսանողներ կան Ավստրիա, եւ ասեմ, որ շատ ջերմ եւ շատ լավ հանդիպումներ ունեցանք Ավստրիայի նախագահի եւ վարչապետի հետ, եւ շատ պատրաստական են նրանք Հայաստանին աջակցել ժողովրդավարական բարեփոխումների գործընթացում, եւ մենք նաեւ փոխանակեցինք մեր կոնտակտները ուղիղ իրար հետ կապի մեջ լինելու ցանկացած պահի պատրաստակամություն հայտնելով փոխադարձաբար եւ հրավիրելով, որ մշտական կապի մեջ լինենք եւ փորձենք ավելի կոնկրետացնել եւ ավելի գործնականորեն հասկանալ, թե որտեղ կարող ենք համագործակցել։ Այնպես որ ամեն ինչ լավ է, սիրելի հայրենիքս։ Ես ավելի ճիշտ կմի ձեր հարցերին պատասխանեմ։